Տարնյու զաննած ռեալիվներ կայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ աշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երջանկահիշատակ երկիչ ու երաժիշտ Հայկոյ Մայրը Սուսաննա Նիկողոսյանը այսօր հուզիչ գրառումեր կատարել հրապարակելով ворթու լուսանկարը, երբ ամեն նկարըտ մի մասունք է գժվելու գրելերնա։ Նշենք, որ սեպտեմբերի 29-ին լրացավ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երկիչ երկահան Հայկոյ Մահվան երկրորդ տարելիցը։ Դերասան Սնուհի Մագահարությունյանն ու Սուրեն Փահլևանյանն այս սպահին գտնվում են Շրի Լանկայում։ Նրանք մեկը մյուսին հաջորդող հրապարակումներ են անում ցույց տալով իրենց հագիստը։ Սուրենը Մագայի հետ համատեղ երկու ժեմլուսանկարե հրապարակել։ Ամալիա Հովանեսյանի լայֆրում հաղորդման հերթական հյուրներ դարձել Դերասանուհի Մերի Մակարյանը։ Ա Հաղորդման ընթացքում Մերին Անդրադարձել էր մի շարք թեմաներից Thornius-ը հետևել է զրույցին ու առանձնացրել հետաքրքիր հատվածները։ Դերասանուհին առաջին հերթին անդրադարձավ 5 տարի անց Հայաստան վերադառնալու հույզերի ու բարդությունների մասին։ Ես ինքս շատ երջանիկ եւ ուրախ եմ, որ այս տեղըm երբեք չէի կարող պատկերացնել, որ Երևան վերադառնալն ինձ համար այսքան սпасված կլինի։ Ինչորտեղ դժվար, որովհետեւ երբ որ արդեն ընտանիք ունես բալիկներ դու մենակ Չելսումի այն քեզ համար պատասխանատու չէ սպիտի սпасես որ ամեն բան կարկավորվի ու կարողanak միասին ճամփորդել ու հիմա մենք ամբողջ մեծ ընտանիքով այստեղ ենք ու ես ուղակի լիարժեք երջանիկ եմ Աղօթավարուհին հարցրել էր՝ նաև դերասանուհի եւ իր մայրիկի ամուր կապի մասին ու հերավորության դժվարությունների մերին այսպես էր պատասխանել. Իրականում ճիշտ է, բայց ես երկար չեմ մտածել այդ Kylie-ին գնալու ծառաջ եւ ճիշտ եմ արել, որովհետեւ եթե երկար մտածեի ցանր ու Թեթևանըի բնականաբար չէի գնացծ այն ժամանակ չէի պատկերացնում դժվարությունը. գուցե շատ էի ģերհոknięած աշխատանքս այդ կյանքնին զալ չեր հետաքրքրում եւ ես ուզում եի ընտանիք կազմել դրա համար շատ թեթևությամբ դա արեցի այդ այնտեղ մնալուց հետո երբ ժամանակն անցնում է հասկանում ես որ դժվար է քեզ որ կարոտը քխտում է որ մորըդ կարող ես չտեսնել որ ինչ որ բան հետ էդ կատարվում է ուս ղիրք չկա որ դու փաթաթվես ուղակի լռես կամ լաց լինես կամ ուրախանաս Ես հասկացա, թե ես ինչ եմ արել, բայց հիմա արդեն այսքան ալի հետո նոր մտածում եմ, որ, որ գուցե ճիշտ է, արդեն երեքաներ 50 եմ։ Չգիտեմ ամեն դեպքում կարծում եմ, որ այս կյանքը զոհողություն է, ինչ որ մի բան, ինչ որ միտեղ պիտի զոհես, որպեսի հասնես մի բանի։ Երջանկությունը հարատեվ չի լինում պահը պահ գալիս է քեզ մոտ։ Որոշ տեղերում քեզ երջանիկ է, զգում հետո չէ կամ շատ կամ քիչ։ Հիմա որ այստեղ եմ հարազատներս կողքիս են, այո, ես ինձ լիարժա երջանիկ եմ համարում։ Զրույցի ընթացքում Մերինան դարձելեր նաև ֆուլհաուսին եւ իրում իհրան ցարուկյանի միջև արկա տարաձայնությունը Երկար տարիներ են անցել full house-ի դերասաններն են շատ կայացած ու սիրված են եղել, հետո արդեն ընտանիկ են կազմել։ Շատ բարթ է այս մասին խոսել, մի քիչ նուրբ թեմա է, բայց այո, ճիշտ նշեցիր, ոչ թե Միհրանը չեր ցանկանում, որ միասին նկարահանվեն, այլ մեր երկուսի երկրպագուները չէին ուզում մեզ միասին տեսնել նախագծում։ Այդ ամենի ինչն էլ գալի էր դժվարը ապրոստից, որովհետև երկրպագուները վիճում էին։ Հետո մենք էլ մի փոքր վեճ ունենցանք Միհրանի հետ հետո հաշտվեցինք։ Եղավ այնինչ եղավ, ես ասեմ, որ ڇո ես հասկացա խնդիրը որն էր դա ամենևին երկրպագուների խնդիր չէր դրա մասին չեմ ուզում բարձրացնել ափսոսում եմ որ չեմ կարող բայց ես կպահեմ ինձ ավելի solidar այդ ժամանակին զրավիրեցին 6-րդ զգայարան որպես հաղորդավարուհի ու մենքն ինձ զանգեց ու ասաց որ դու ունես այդ պրոյեկտ այնպես չէ որ գործ չես ունենա բայց մենք որոշեցինք որ այսպես ավելի ճիշտ կլինի ու դեր կարծեմ արփին ինտերվաժներ assassin ինչ էր արփին լինելու էր որպես դերասանուհի բայց ոչին փոխարեն ես ու արփի Գաբրիելյանը հարաբերություն չենք ունեցել եւ չունենք, բայց իրար տեսնելի զբարևում ենք։ Վերջին անգամ նրան տեսել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգերում բարևել եմ եւ շատ նորմալ։ Արդեն ես իմ ընտանիքն ունեմ, իրենք իրենց ընտանիքն ունեն, շատ ուրախ եմ իրենց համար, միայն լավն եմ մաղթում։ Խնդիրը RPI-ի մեջ չի, խնդիրը այն է, որ ես չէի նկարվում բնականաբար շատ watt-ային զգում։ Ու այդ watt-զգալը օրեր շատ երկար են տևել, ոչ թե ես հասկացա, թե իրականում որն էր պատճառը։ Ես top project-ից դուրս մնացի, բայ նվութեն ասեմ, որ այդ ժամանակ հնարավորություն տրված որոշելու արձյոք ես ուզում եմ նկարահանվել։ Արդեն այդ թոուբոհա անցել էր, ես ասացի՝ չ, չ, չեմ ուզում։ Ամալիա նաև ուղի հարցադրում էր արելու նշել, որ ժամանակին կային խոսակցություններ թե Մերին Ամերիկայի Միացյալ Նահանգներից գալիս է Հայաստան, քանի որ Արտակ Սարգսյանի հետ ծիրավęp ունեն։ Մերինэл հարցին անդրադառնալով պատասխանել էր։ Ես իմ ընտանիքում ոչ մի խնդիր չեմ ունեցել եւ ճունեմ, որովհետեւ ես ապրում եմ ընտանիքում, որը իսկապես ընտանիք է։ Ես այդ մարդկանց հետ եմ ապրում եւ իրենք ինձ ամեն օր տեսնում են ու ճանաչում են բնականաբար։ Ես սպասում էի երկրորդ բալիկից երբ սկսվեցին այդ քննարկումները, որի ես Արտակ Սարգսյանի հետ սիրավęp ունեմ։ Այս թեմայով երբեք չեմ խոսել, ճիշտն ասած, չէ, ել ցանկանավորով, հետեվ եթե եդ մի բան չկա, ինչի մասին խոսես։ Ես Հայաստանում եղալəm վերջին անգամ առաջին հղիության ժամանակ։ Երանի այդ մարդիկ, տարածեց, այդ մանային, թե այդ մարտիկով քովքեր տարածեցին այդ թեման իմանային, թե ինքամալ ինչքան դժվար էր Հայաստան գալ, ուր մնաց թե գալ գնալ, ուր մնաց թե այստեղ ինչ որ գործնություններ ծավալել։ Ես ամուսնացածəm եւ այլևս միայն ինքամալ պատասխանատու չեմ հետևաբար ես չեմ ուզում որ այս թեման անդրադառնա իմ ընտանիքի եւ իմ ամուսնու վրա մենք ոչ մի խնդիր չունենք որովհետեւ մենք իրար վստ아ում ենք եւ իրար հետ ապրում ենք ես չգիտեմ թե ու՞մ էր դա պետք նորից եւ ու՞մ է ես խանգարում ինձ համար հանգիստ օվկյանոսից այն կողմը նստած երեխամեծացնելիս ես չգիտեմ բայց այն որ ես խանգարում եի ու ինչ որ մեկը փորձեց մի բան անել դա հաստատ է ու մենք ինչ արել ամոթ է մանավանդ այդ մարդկանց անունները տալով ես ամուսնացած եմ ու ապրում եմ նորմալ գարքին հայկական ավանդական տանիկում որտեղ որ, որ նմանবানեր չեն կարող լինել ես առանց իմ ամուսնու չեմ կարող որևէ տեղ գնալ եւ չեմ էլ ուզում նշալ էր դերասանուհին Աօրեր առաջ Star News-ը դերասանուհի Ծովինար Մարտիրոսյանի եւ հայրիկի մասնակցությամբ Ուսի Չոլովակեր ներկայացրել։ Տերասանուհին ու հայրը հանդիպել էին 16 տարվա բաժանումից հետո։ Ծովինարը հյուրընկալվել է Ամալիա Հովանիսյանի Look and Face նախագծին ու մի շարք այլ թեմաների հետ միասին, խոսել է նաեւ իր համար կարևոր այդ հանդիպման մասին։ Star News-ը ներկայացնում է հետաքրքիր հատվածները։ Դա բառերով նկարագրել չեմ կարող, շատ-շատ էի կարոտել այդ հանդիպումը, շոկային էր։ Փաթաթվեցին իրար ջեր, բայց կողքից որ նայեցի, ոսում էի հասկանալ իսկապես ինքնն է։ Մենք մի քանի օր միասին անցկացրին 3-4 օր, որովհետև ինքն էլ գործեր ուներ, ես ներկայացումներ ունեի։ Ես իրեն գրկեցի White 16 տարվա ջերմությունը, որ չէի զգացել, զգացի։ Իրականությունը ավելի լավն էր, ճիշտ ու էմոցիոնալ։ Մենք միշտ կապի մեջ ենք եղել զանգերով, բայց երբ դու զգում ես քո այ գերմությունը երբ ինքը քեզ գրկում է կոթիկունքն է դա ուրիշ զգացողություն է վաղուց չի ունեցել Մենք համարյա ոչինչ չենք խոսել, ուղակի գրկել ենք իրար, զբոսնել ենք։ Երբ իմ կյանքում կարևոր բան է տեղի ունենում, նա իմանում է այդ մասին, որովհետև ես զանգում եմ նրան, նա էլ էին զանգում։ Նա միշտ իմ կողքին եղել է, բայց երվում կարոտը շատ էր։ Երբ գրկեցի նրան, ասեց փոքրիկ ծովիկը լինեի, ընկերներս էին հուզվել։ Կարոտը ամենավատ զգացումն է, երբ մարդը կա, բայց չես կարող նրան տեսնել։ Այդ զգացողությունը սկսվեց ապապայից, բայց շատ կարոտում եմ տատիկիս, ով ինձ սփահել մացածրել է Վերջին շրջանում իրան շատ եմ հիշում ես ընդհանրապես չեմ սիրում կարոտը բայց եթե մարդը կողքիտ է ու կարոտում է նրան դա եւ քո խնդիրն է եւ նրա ու պետք է կոտրել այդ պատնեշը Ադ Զովինարը հայտնել էր նաեւ որ հայրը չի կարող լքել Ռուսաստանի Դաշնությունը սակայն նշալ էր շատ մանրամասներ չի կարող հայտնել երբ կարողանա անպայման գա Հայաստան իր թորնիկներին կտեսնի եւ մենք միասին ժամանակ կանցկացնենք անրին տեսել է հենց ծնվելու օրը տեսավ օրնիկին համբուրեց ու գնաց տերասանուհին նաև խոստովանել էր իrmանկությունն ու ինքնապաշտպանական վնասդը իր հետ վերել է հասուն կյանք Ես մանկութ սովորել եմ մենակ լինել։ Տան մեջ չեմ ունեցել քույր, եղբայր, աղմուկ, աղաղակ չի եղել։ Ես սովորել եմ մենակության մեջ ունենալ իմ աշխարը։ Երբեք ինքս ինձ չեմ ձանձրանում, որովհետև ainkham բանկամանկությունից մտորելու եւ հիշելու։ Երբ շատ հոգնում եմ, հնարավոր է փակվեմ, սենյակում ու մենակ մնամ։ Ամուսինըz երեխաները զա հասկանում են։ Ես հոգեպես մենակ չեմ կարող եմ խոսել աստծո հետ կամ այն մարդու հետ, ով այդ պահին այդտեղ չէ։ Ես շատ ուժեղ ինտուիցիա նամ կարող եմ զգալ օրինակ որ այս մարթը այս պահին լավ չէ ընդհանրապես համարցակ մարթ եմ համարցակ կարող եմ խոսել չմտածելով որ հետո կարող է վատ լինել ինձ համար համարցակ կարող եմ իմ կարծիքը հայտնել կարող եմ պայքարել անարդարության դեմ վախ կոտեմ այն պահերին երբ հասկանում եմ որ ոչինչ չեմ կարողանալ երբ հասկանում ես որ зерքերը կոտրված են օրինակ երկրի հարցում գլոբալ առումներով վախենում եմ աստծուց ու վերջ այսինքն եթե այդ լույսումը դուրս չգա նրան Ovinski ankhetavel, u da qarogh e andradarnal zavakneri is vra yes aid lutsman ech em gna. Yes zgum em yerp sxalvum em u qarogh em neroghutyun khntrel. Khoselov ir Yevamusnu Derassan Narek Haygazyani haraberutyunneri massin Zovin Arnaseller, vor artem vaghts iralitsner neroghutyun khntrelu karik chunen. Դայելի տասարջ ժամանակեր հիմա ավելի զուսպ ենք հասկանում ենք իրար։ Մենք իրար շատ լավ ենք ճանաչում, եթե անտրամադիր եմ նարեկան միջապայզ զգում է ու փորձում է հետ վերելին լավ դրամադրությունը։ Ես էլ եմ զգում։ Իսկ եթե մենք ենք միմյանց անտրամադիր լինելու պատճառը փակվում ենք առանձին սենյակներում, հետո սուրճ ենք խմում ու անցնում ենք։ Մենք նկարահանման հրապարակում ու թատրոնում կոլեգաներ ենք, ամուսիններ ենք, տանը դրսում եւ այլն։ Ինքը ինձ բեմում շատ է սիրում, ես իր ամենասիրելի դերասանն եմ տանուհին իմ պրեմիերաներին միշտ ցաղիկներով է միշտ ընդունում եմ իր խորուրդները ինքը գիտի երբ ինձ խորուրդ տա երբ մոլորվում եմ եթե ինքը ասած չէ դա չի փոխվել ու չեմ անում ես լսող աղջիկ եմ կարծում եմ ոչելու կարիք չկա դա կանացի խորամանկություն է խորագիտություն է Ես էլ ունեմ կապրիզներ, այնպես չէ որ չունեմ ու կարողանում եմ դրանք արտահայտել, բայց ես լսում եմ Նարեկին։ Կարող եմ շատ լաց կան լինել, կարող եմ բարձս վերցնել, գնալ ուրիշ տեղ քնել։ Մի քիչ կոպիտ հետս խոսի, լաց կլինեմ։ Նույնիսկի մեծ տղան կարող է ինձ մամջան չասի ու ես լաց լինեմ։ Վերջին շրջանում շատ լաց կան եմ դարձել փաղաքշական էմոցիաների կարիքուն եմ կարիք հիմա։ Տերասանուին նաև խոստովանել էր, որ ամուսնության սկզբնակապում Նարեկն իրեն արկելել է աշխատելուին քելսալ նրան։ Տեր վստահություն չկար չկազմավորված երկու երիտասարդ մարդիկ էինք շատ դեպրեսիվ վիճակներ էին չի հասկանում ինքսին։ Ընտանեկան կարգավիճակի փոփոխությունը, ին ստրեսային տրվեց ու այդպես շարունակվեց, ինչով բալիկը ծնվեց ու հասկացանք, որ ոչ մի այն պատասխանատու են իրար համար այլև փոքրիկի։ Շատ դեպքերում ին զոգնում էր սկեսսուրս իր խորուրջներով։ Ես շատ բաց մարթեմ եղել հետո փակվեցի, որ պես այդ պիսին իրար հետ խնդիրներ չեն ունեցել փո փոխությունների շրջաներ։ Հնարավոր է ինքնավստահությամարցակ մարդ ու տպավորություն թողնեմ, բայց ես գիտեմ իմ ուժերի չափը, ինչ որ տեղ էլ կասկածում եմ իմ ուժերի վրա։ Ես նարեկին գոհացնելու համար ոչինչ չեմ անում, ամեն ինչ անում եմ ինքս համար։ Հաղորդման ընթացքում ամալյան նշալեր նաև, որ ծովինարին հաճախ են մեղադրում ֆոտոշոփը չարաշահելու մեջ։ Որքին էլ ասել է, ճիշտ են անում։ Եթե նկարիչը պրոֆեսիոնալ նկարում է ու հետո քեզ նկարը ուղարկում մշակած, ի՞նչ անեմ, մշակումը անեմ կոնցյուրներ ավելացնեմ։ Բան չասեցի, լավ եմ անում, օգտվում եմ։ Ես ոչ մի բան չեմ արելին վրա, բայց եթե պահգական եմ, ես դրան դեմ չեմ։ Համենայն դեպս շուրթերը հաստ են, մեծ են չեմ պատրաստվում մեծացնել։ Քիթս այդքան էլ մեծ չի, չեմ պատրաստվում փոքրացնել։ Ամբողջ նկարները սփոթոշոփված չի։ Ընդգծել եք դերասանուհին։ Cross blogger երկից եւ երաժիշ Դանիա Միլոխինը վերջին շրջանում սիրում է ժաբախտությունների մեջ ընկնել կամ Դուբայում բանտը նստում կամ էլ Թբիլիսիում ծեցի է յենթարկվում այս անգամ էլ Դանիա Միլոխինը վրաստանում է հարցակման յենթարկվել այն բանից հետո երբ հարցազրույց եցտվել Մադոննա Մուրին բանն այն է որ բլոգերը որոշել են այլ տներից մեկի բաց սպատուհանիցներ սակայն դա դուր չի եկել այնտեղ ապրող բնակչին Դրա մարտը դուրս է գել փողոց եւ սկսել ծեծել նրան։ Ավելի ուշ նրանեն միացել եւս մի քանի հոգի, սակայն նրանց արագ բաժանել են անցորդները։ Միլոխին նույն հերթին որոշել է հայտարարություն չգրել ոստիկանությունում եւ հerrացել է Դուբայ։ Ի դեպ, ավելի վաղ է բլոգերը վթարի եր ընթարկվել Թայլանդում։